Բարև ձեզ, հայկական երկրորդի եթերում փաստն է։ Շքեղությունը, հարմարավետությունը, անվտանգությունն ու անհրաժեշտությունը միանգամայն տարբեր բաներ են։ Լինում է սակայն, որ փորձ է արվում սրանք նույնացնել, բացատրել միևնույն հարթության համատեքստում։ Հիմնավորել, որ օրինակ պաշտոնյայի համար շքեղությունն անհրաժեշտություն է, ու ոչինչ, որ Հայաստանի բնակչության գրեթե կեսը աղքատ է։ Պատերազմից հետո հազարավոր հաշմվածների պրոտեզավորելու հնարավորություն չկա։ Կենսաթոշակն ու աշխատավարձը բարձրացնելու մասին խոսելն ավելորդ է, որովհետև բյուջեն բզկտված է։ Բայց շքեղությունն անհրաժեշտություն է, որովհետև պաշտոնն այսօր ձեռքումը տե վաղը։ $90 միլիոն, մոտ $200,000 կառավարության որոշմամբ թույլատրվեց ազգային ժողովին ձեռք բերել BMW մակնիշի ավտոմեքենա ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի համար։ Ինչպես կասեր նախկին ընդդիմադիր պատգամավոր Նիկոլ Փաշինյանը, սա պատավատապետություն է։ Այս արտահայտությունը նա արել է դեռևս 2015 թվականին ու համեմատվել Դանիայի հետ։ Հայաստանի Հանրապետությունում պետք է 30-35 ծառայական ավտոմեքենա լինի հատուկ պահպանության ենթակա պաշտոնյաների համար։ Հարցում ուղարկեցի Դանիայի խորհրդարան և փորձեցի պաշտոնապես պարզել, թե օրինակ Դանիայի խորհրդարանում քանի ծառայողական ավտոմեքենա կա։ Դանիայի խորհրդարանից մի պարտականաչ պաշտոնյա Ռիկե Տուբորգ ազգանունով պաշտոնապես պատասխան ուղարկեց, թե ուշադիր եղեք։ Դանիայի խորհրդարանում ծառայողական ավտոմեքենա ունի միայն խորհրդարանի խոսնակը, 7 տարի առաջ զարմանալի պետություն էինք, որ անհամեմատ մեծ թվով ծառայողական մեքենաներ ունեինք։ Այս տարի մենք կրկին մնում ենք զարմանալի պետություն, կրկին չհավասարվելով Դանիայի գործելավոճին։ Ընդդիմադիր Նիկոլ Փաշինյանը հայտարարում էր, Հայաստանի Հանրապետությունում պետք է 30-35 ծառայողական ավտոմեքենա լինի հատուկ պահպանության ենթակա պաշտոնյաների համար։ Եկեք պաթետիկ խոսքերից անցնենք հստակ փաստերի։ Սկսենք 2017 թվականից։ Ծառայողական մեքենաների թիվը 914 էր, մեքենաների ու սարքավորումների ընթացիկ նորոգման ու պահպանման համար ծախսվել է $578,320,000. 2018 թվականին ունեցել ենք 902 մեքենա, ծախսվել $876,315,000. 2019 թվականին ուշադրություն, երբ արդեն հեղափոխությունը եղել էր ու Նիկոլ Փաշինյանն արդեն վարչապետ էր, ծառայողական մեքենաների թիվն ավելացավ, հասնելով 1082-ի, որոնց համար ծախսվել է $837,811,000. 2020 թվականին մեքենաների թիվը, որը նախորդ տարի ավելացել էր 180-ով, կրճատվեց 158-ով, դառնալով 924, ծախսվեց $814,469,000. 2021 թվականին մեքենաների թիվը 923 էր, ծախսը հաստատված էր $1,053,688,000. Այսինքն պետական բյուջեից 2021 թվականին կրկնակի է ծախսվել ծառայողական մեքենաների ու սարքավորումների համար, քան 2017 թվականին։ Պատկերացնում եք, երկու անգամ ավելի շատ գումար է ծախսվել։ Ստացվում է, որ ներկայիս կառավարությունը 2019 թվականին ծառայողական մեքենաների թիվն ավելացրել է 180-ով, հաջորդ տարի 158-ով պակասեցրել։ Այսօր արդեն 2017 թվականի համեմատ ծառայողական մեքենաների թիվը կրկին 9-ով ավելի շատ է, իսկ ծախսը, ուշադրություն, 2 անգամ ավելի մեծ է։ Սա պատավատապետություն է։ Փաստորեն Նիկոլ Փաշինյանի կառավարած ժամանակահատվածում Հայաստանի Հանրապետությունն ավելի շատ պատավատապետություն է, քան նախկին իշխանության ժամանակ։ Կամ, եթե այս ցուցանիշներով Հայաստանը չենք համարում պատավատապետություն, ապա փաստորեն նախկինում էլ այն պատավատապետություն չէր։ Ի դեպ, միայն վարչապետի աշխատակազմն այսօր ունի 46 ծառայողական մեքենա, 11-ով ավելի շատ, քան Փաշինյանի խոստացած այն ցուցանիշն էր, որը պետք է ունենար ամբողջ Հայաստանի Հանրապետության պետական ապարատը։ Վերադառնանք վերջերս իրականացրած գնմանը։ ԱԺ նախագահ Ալեն Սիմոնյանն արդեն նոր ծառայողական մեքենա ունի $200,000 աջողությամբ՝ BMW։ Նրան նախկին մեքենան, որը սպասարկում էր ազգային ժողովի նախագահին, կրկին BMW դասի էր 2011 թվականի արտադրության։
Նոր մեքենա գնելու որոշման հիմնավորումը հետևյալն է. Նշված մեքենայի ընդհատիկ տեխնիկական սպասարկումը դարձել է ծախսատար ու նրա շահագործման ու պահպանման համար ֆինանսական միջոցների հատկացումները այլևս արդյունավետ և նպատակահարմար չեն։ Ըստ նախագծի հիմնավորման խորհրդարանի խոսնակի համար նոր մեքենայի ձեռքբերումը համարվել է հրատապ և հաշվի առնելով հենց այս հանգամանքը գնումը կկատարվի պաշտոնական ներկայացուցչի ավտոսրահից։ Այո, գնումն այդքան հրատապ էր։ Գնման համար ծախսվեց 90 միլիոն դրամ։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում նվազագույն թոշակի չափը 28,600 դրամ է։ 90 միլիոն դրամը, որը հատկացվել է մեկ ծառայողական մեքենա գնելու համար, 262 թոշակառուի մեկ տարվա թոշակն է։ Պատկերացնում եք։ Ի դեպ, Ալեն Սիմոնյանը պարբերաբար պարզաբանում էր, գնումը կատարվել է ազգային ժողովի բյուջեի խնայողություններով։ Իսկ ինչպես է ձևավորվում ազգային ժողովի բյուջեն։ Միթե այդ բյուջեն մենք, քաղաքացիներս չենք ձևավորում, տարբեր վճարներով։ Հիշեցնենք, մենք ապրում ենք հետպատերազմական երկրում, ֆինանսական ու մարդկային մեծ կորուստներով։ Եթե փորձենք համեմատել մեր երկրի պետական ապարատը մարդու կառուցվածքի հետ, ապա կստանանք մեծ գլխով տձև մի հրեշ։ Մարդու կարևոր օրգանը գլուխն է, պետական համակարգում ղեկավար մարմինը։ Մարդու գլխում ամենակարևորը ուղեղն է, որի գլխավոր ֆունկցիան ինֆորմացիայի գեներացումն է, մշակումն ու համապատասխան հրահանգները օրգաններին հաղորդելը։ Հրահանգները կուղարկեր աչքերին ու ականջներին, որպեսզի վերջիններս տեսնեին և լսեին եղած խնդիրները ու գտնեին լուծումներ։ Կամ եթե լիներ ուղեղը, հրահանգները կուղարկվեին բերանին ու ստամոքսին, որ ձեռքի տակ ընկածը արտաքին պարտքի միջազգային վարկերի ու հատկացումների տեսքով բերանը չտարվեր։ Ասել է, թե հսկայական պետական ապարատը աշխատավարձով, պարգևավճարներով, գործուղման ու այլ ծախսերով, անթիվ ու անհամար, թանկարժեք մեքենաների պարկով ոչ ոքի պետք չէ։ Հիմա փորձենք ասածս նկարել։ Մեծ ու դատարկ գլուխ, փոքրիկ մարմին շատ մեծ փորով, չզարգացած թոքեր ու սիրտ, որ պետության մեջ կարող ենք դիտարկել որպես փոքր ու միջին բիզնես, թույլ, շատ թույլ ոտքեր ու ձեռքեր, ասել է թե բանակը, որ հրաշալի մարզը ու մարտավիճակում պետք էր պահել, ասում էի չէ, հրեշ է, տձև ու մեծ հրեշ։ Հայկական երկրորդի եթերում փաստն է, ես Գրանե Փայտյանն եմ, կհանդիպենք։